Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք Անուշին, լավ բաղադրատոմսի, օգտակար բաղադրատոմսի համար։ Ուստի բաս Լենինգրադիցին է շնորհակալություն հայտնելու։ Դե լավ երաշտության համար միշտ կարելի ասել։ Բայց Անուշին եւս, այո, շատ համեղ եւ օգտակար ակցիան էր պատրաստել իրականում։ Այո, եւ ինչպես արդեն նշեցինք, ակցիան պատրաստելու ժամանակ, այսօր Վահանաձև Գեղձի միջազգային օրն է։ Հայաստանի Հանրապետությունը նույնպես շատ երկրների հետ միասին նշում է այս օրը։ Հայաստանում Վահանաձև Գեղձի խնդիր ունեցողների թիվը աճում է ցավոք սրտի, եւ այդ աճը կարելի ասել 2.5 անգամ է եղել նախորդ տարիների հետ համեմատ, բայց ամենավատն այն է, որ բնակչության թիվը այս թվի հետ համեմատաբար չի աճում։ Եվ այս մասին մենք այսօր խոսելու ենք մեր հյուրի հետ, ով արդեն այստեղ է, Մարի Ղասաբողլյանը, ներզատաբան, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար, ողջունում ենք եւ երևի թե սկզբից որպեսզի պարզ լինի այն հերոսատողների համար, ովքեր ծանոթ չեն թեմային, հա, ինչ է Վահանաձև Գեղձը, ինչի համար է այն պատասխանատու եւ ինչ պատճառներով է այն սկսում վատ աշխատել, այսպես ասենք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նշեմ, որ մայիսի 25-ը այո ամբողջ աշխարհում նշվում է որպես Վահանաձև Գեղձի համաշխարհային օր, եւ այն սկսել են նշել 2008 թվականից սկսած։ Պետք է նշեմ, որ առհասարակ էնդոկրին համակարգը համարվում է մարդու օրգանիզմի ինտելեկտուալ մասը, մասնավորապես Վահանաձև Գեղձը, համեմատ իր փոքր չափերի, կարևորում է օրգանիզմում մի շարք կարևոր գործառույթներ։ Այդ թվում ապահովում է օրգանիզմի նյութափոխանակությունը, ղեկավարում է վերարտադրողական ֆունկցիան, մասնակցում է մտավոր ունակության զարգացմանը, նաև ղեկավարում է ոսկրային համակարգի աճը եւ իհարկե սրտի եւ մնացած կարեւոր օրգանների ֆունկցիոնալ աշխատանքը։ Այսինքն փոքրիկ Գեղձը այդքան մեծ գործ է անում։ Այո, փոքրիկ, բայց շատ կարեւոր։ Իսկ ի՞նչ պատճառներով այն սկսում վատ աշխատել։ Վատ աշխատելու համար շատ կարևոր է մեր կենսակերպը։ Գնալով մեր կենսակերպում տեղի է ունենում նոր տեխնոլոգիաների զարգացումը, ինչպես նաև օֆիսային աշխատանքը, համակարգիչները, արևի լույսի պակասը, մաքուր օդին զբոսնելու պակասը նպաստավոր պայմաններ են ստեղծում Վահանաձև Գեղձի հիվանդությունների զարգացման համար։ Կանխարգելման համար Վահանաձև Գեղձի մյուս կարևոր գործոնը դա սննդակարգն է, որպիսի նորմալ քանակությամբ հորմոն արտադրի Վահանաձև Գեղձը, անհրաժեշտ է բավարար քանակությամբ յոդ։ Յոդով հարուստ մթերքները ծովամթերքն է, բայց ցավոք Հայաստանի համար այն ոչ բոլորի համար է հասանելի։ Ի հակառակ դրան պետք է նշեմ, որ Հայաստանը շատ հարուստ է բանջարեղենով, եւ եթե այս ամենը բավարար չէր, մեր մոտ ընդունված չի կիսաեփ կամ շոգեխաշած բանջարեղենի օգտագործումը, եւ սխալ ջերմային մշակման հետևանքով սննդամթերքը կորցնում է իր սննդային արժեքը։ Եվ դրանով իսկ այն մասը, որ մեր ձեռքերում է, մենք ցավոք չենք պահում եւ չենք կանխարգելում։ Այսինքն պետք է շատ ուտել բանջարեղեն, ճիշտ սնվել, մի խոսքով։ Ճիշտ սնվել եւ հնարավորության դեպքում նաեւ ծովամթերք ուտել։ Հնարավորության դեպքում նաեւ օֆիսում քիչ ժամանակ անցկացնել, ավելի շատ ժամանակ անցկացնել արևի տակ, զբոսնել, լողալ, մաքուրոտ շնչել, սպորտով զբաղվել, ապրել, մի խոսքով մեր առողջ կենսակերպով, ինչին խանգարում է մեր ցիվիլիզացիոն ու զբացահայտումները եւ կյանքի առաջընթացը։ Համապատասխան այս հիվանդությունները կանխարգելելն իրականում ավելի հեշտ է, քան հետագայում բուժելը, ինչպես շատ հիվանդություն։ Պետք է գնալ քաղաքից դուրս ապրել, խոսքով միտեղ, որտեղ օֆիսային աշխատանքը պարտադիր չի լինի, կարողանա սպասնել սարերում մեր դեպքում, հա։ Մաքուրոթին կամ կղզի գտնել, գնալ այնտեղ։ Գնալ այնտեղ։ Սկզբում խոսեցինք այն ստատիստիկ թվերի մասին, որ ավելանում են։ Որոնք են այն ամենատարածված հիվանդությունները, որոնք առաջանում են հենց Վահանաձև Գեղձի վատ աշխատանքի պատճառով։ Ամենատարածվածը դա Վահանաձև Գեղձի թեր ֆունկցիան է, բոլորիս հայտնի հիպոթիրեոզը, հանգուցավոր գոյացությունները Վահանաձև Գեղձի, ինչպես նաև բորբոքային և աուտոիմուն հիվանդությունները։ Իսկ ինչպես է բուժվում, երբ որ արդեն այդ Վահանաձև Գեղձը արդեն վատ է աշխատում, ինչի հետևանքով առաջանում են խնդիրներ։ Ցավոք մեր պրակտիկայում, էնդոկրին համակարգում ոչ մի հիվանդություն մենք չենք բուժում, այլ դեղորայքի օգնությամբ փորձում ենք հասնել կոմպենսացիայի, ախտանիշների կոմպենսացիայի դեպքում լավացնում ենք պացիենտի կյանքի որակը։ Այսինքն, եթե Վահանաձև Գեղձը սկսել է ինչ-ինչ պատճառներով վատ աշխատել, այսպես անվանենք, հետ բերելը անհնար է դեռ։
Ցավոք, ոչ։ Միայն դեղորայքով պետք է լրացնենք։ Դեղորայքով լրացնում ենք։ Այսինքն դառնում է կենսակերպ, կարելի ասել։ Այդ հիվանդության հետ պետք է հաշտվել եւ ապրել այսուհետ իր հետ։ Այո, եւ շատ հաճախ մենք պացիենտներին այդպես էլ խորհուրդ ենք տալիս, որ չենք համարում հիվանդություն կենսակերպը, որին պետք է հարմարվել, հետևել բժշկի խորհուրդներին, ինչի արդյունքում կյանքի որակը չի դժվել։ Հասկացա։ Իսկ մարդիկ, ովքեր հիմա տանը նստած են եւ երբեւե չեն էլ մտածել, որ այդպիսի խնդիրներ ունեն։ Ինչ գանգատներ են պետք, որպեսզի մտածենք, որ ահա դա է խնդիրը եւ ինչ հետազոտությունների միջոցով կարելի է բացահայտել վահանաձև գեղձի առաջացած խնդիրները։ Նշեմ, որ վահանաձև գեղձի սիմպտոմները բազմազան են։ Եվ շատ հաճախ նման սիմպտոմներ ունեցող պացիենտները ոչ միշտ է, որ առաջին օղակում դիմում են էնդոկրինոլոգի։ Շատ հաճախ լինում են առաջին անգամ այցելություններ ընտանեկան բժշկին, սրտաբանին, նյարդաբանին, հետո նոր կոնկրետ սիմպտոմներով ուղղվում են էնդոկրինոլոգի մոտ։ Սիմպտոմները իրենց մեջ ներառում են անթատ քրոնիկ գերհոգնածությունը, մազաթափությունը, մաշկի չորությունը, մարմնի ավելորդ մազակալումը, քաշի կտրուկ փոփոխությունը, սրտի անկանոն աշխատանքը, հոդացավերը, մկանային ցավերը, հիշողության վատացումը եւ այս շարքը կարելի է շարունակել եւ բազմաթիվ այլ սիմպտոմներ։ Մի խոսքով ամբողջ օրգանիզմի ֆունկցիոնալության համար պատասխանատվություն է կրում վահանաձև գեղձը։ Ամբողջ օրգանիզմը ղեկավարում է էնդոկրին համակարգը, մասնավորապես վահանաձև գեղձը։ Պետք է մի խոսքով ճիշտ ծնվել, զբաղվել սպորտով, շնչել մաքուրոտ հաճախակի ճիշտ առողջ ապրելակերպով ապրել։ Իսկ օրինակ սպորտսմենների մոտ, այ երևի թե տրամաբանորեն պետք է այս խնդիրները չլինեն կամ լինելուց շատ քիչ տոկոս կազմեն։ Որտեղ նրանք չէ առողջ են ապրում։ Ցավոք չունենք նման ստատիստիկ տվյալներ, որ պետք է ասենք, օրինակ սպորտսմենների մոտ ինչքանով է հանդիպում վահանաձև գեղձի հիվանդությունները, բայց խոսքը նման առողջ կենսակերպի մասին չի, սպորտով զբաղվելը դա վահանաձև գեղձի տեսանկյունից կբերի միայն քաշի նորմալ կարգավորմանը, բայց մնացած խնդիրները կմնան։ Լավ, եւս մեկ անգամ վերջում մի քանի խորհուրդ բոլորիս, որպեսզի կարողանանք խուսափել վահանաձև գեղձի հետ կապված խնդիրներից։ Ֆիքսենք էլի։ Հետո իրականում վարենք առողջ կենսակերպ, շատ զոհ չդառնանք նոր զարգացող տեխնոլոգիաներին, հնարավորության դեպքում զբոսնենք մաքուր օդին եւ միշտ հետևենք բժշկի խորհուրդներին, եթե արդեն ունենք խնդիր։ Ես անընդհատ բոլորին խոհանոցում, երբ որ ինչ-որ մեկը բան է պատրաստում, խնդրում եմ, որպեսզի աղջանեն կամ շատ քիչ անեն, որովհետեւ եթե պետք լինի կարող եմ ավելացնել, եթե շատ լինի չեմ կարող պակասեցնել։ Աղի մեջ կա յոդ, գիտեք։ Այո։ Արդյոք սա օգնում է։ Այո, քանի որ յոդացված աղը կանխարգելում է էնդեմիկ գոտիներում վահանաձև գեղձի խնդրի առաջացման, բայց ամեն ինչ պետքա լինի չափի մեջ, որովհետև գիտենք, աղի չարաշահումը վերում է արդեն մյուս օրգան համակարգերի, ունենք սիրտանոթային համակարգի, զարկերակային ճնշման, հիվանդությունների առաջացմանը։ Լավ, այս թեմայով մի հարց եմ տամ ու կա թվերով այն տվյալները, որ կանանց մոտ ավելի շատ է հանդիպում այս խնդիրը, քան տղամարդկանց, ո՞րն է պատճառը։ Կանանց օրգանիզմն ավելի թույլ է, թե կա այլ խնդիրներ։ Օրգանիզմը երկուսի պարագայում էլ նույնն է, ուղղակի կանայք ավելի շատ նրբանկատ են եւ ավելի շուտ են դիմում բժշկի, քան տղամարդիկ։ Եվ միակ տարբերությունը, որ կանանց մոտ հորմոնալ տեղաշարժերը տարիքային խմբով պայմանավորված մի քիչ ավելի ակտիվ են տեղի ունենում, այդ իսկ պատճառով ստատիստիկ թվերը խոսում են, որ կանանց մոտ ավելի հաճախ է հանդիպում, քան տղամարդկանց։ Հասկացա։ Բայց հավասար է հանդիպում, կարելի ասել։ Մոտավորապես հավասար։ Իսկ արդեն տարիքով ավելի փոքր, օրինակ երեխաների կամ տարեցների մոտ, թե ինչ որ տարիք կա, որ այդ տարիքում հատկապես պետք է զգույշ լինել այս խնդիրներից։ Այո, դա արդեն իսկ արվում է նորածնային հասակում, սկրինինգային հետազոտությունները, այնուհետև տեղամասային պոլիկլինիկայի թերապևտը ընդհանուր, որ ամեն տարի իրականացնում է սկրինինգային հետազոտություն հայտնաբերելու կամ շղթելու վահանաձև գեղձի խնդիրը։ Մի խոսքով պետք է առողջ ապրելակերպ վարել եւ ժամանակ առ ժամանակ ստուգում հետազոտվել, որպեսզի եթե հանկարծ ինչ-որ խնդիր առաջանա, առաջնային օղակում գոնե կարողանանք, հա, այն սկզբում այդ խնդիրը փորձենք լուծել։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար։ Շնորհակալություն ենք ձեզ։ Եվ շարունակում ենք եթերը երաժշտությամբ։